Ողջույն, եթերում սպորտ զրույցն է եւ այսօրվա մեր հյուրը Հայաստանի հավաքականի լեգենդար դարպասապահ, ներկայումս ազգային թիմի դարպասապաների մարզիչ Ռոման Բերեզովսկին է։ Ռոման ջան, ողջույն, շատ շնորհակալություն, որ ընդունեցիր մեր հրավերը եւ այսօր կզրուցենք Հայաստանի հավաքականի մասին եւ ոչ միայն։ Արդեն մի քանի օրից Հայաստանի հավաքականը կարևորագույն հանդիպումներ կանցկացնի վերջին երկու խաղերը աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Հյուսիսային Մակեդոնիային նախ կընդունենք, ապա Գերմանիային։ Ինչ ակնկալիքներ կան, ինչքանով է թիմը պատրաստ եւ ինչ պետք է սպասենք այս խաղերից։ Դե ազգային խաղերը միշտ էլ կենտրոնական ուշադրության տակ են մեր երկրպագունների համար ու եւ մինչեւ մենք ունենք թեորետիկ շանս զբաղվածնել գոնե երկրորդ տեղը, մենք փորձել ենք դա անել։ Այս դա էլ հաջորդ հարցն է, մենք հիանալի մեկնարկեցինք ընտրական փուլում, երեք անընդ մեջ հաղթանակ, ամբողջ Եվրոպայի ուշադրությունը, հետո մի փոքր այդ ընդմիջումից հետո կարող ենք ասել, մի քանի ամիս փաստորեն խաղեր չեղան, ինչ որ չափով այն արդյունքները չէին, ինչ երևի թե սպասում էին երկրպագուները, ինչը հավանաբար ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները։ Մի փոքր երևի խոսենք այդ պատճառների մասին, ինչու չստացվեց հենց այդ նույն տեպով շարունակել։ Դե պարզ է, որ մարտի խաղերից հետո արդեն ուրիշ աչքերով էին նայում մեր հակառակորդները մեր վրա, ավելի լրջորեն էին սկսել պատրաստվել։ Հետի տենց երևի օբյեկտիվներից մեկն է, իսկ սուբյեկտիվը պարզ է, որ մենք իրավունք չունենք մանավան տենց Լիխտենշտայնի խաղում կորցնենք միավոր երևի թե ուրիշ խաղերում էլ նույնպես մենք կարենք թե Մակեդոնիայում հաղթենք, թե Իսլանդիայում, եթե դիգում արում ենք ու ստացվում են, որ մենք համարյա թե կարենք հիմա պայքարի ենք Գերմանիայի հավաքականի հետ առաջ տեղի համար, ափսոս, որ տենց չստացվեց, տարբեր պրիչիններ, հա, պատճառներ եղավ, թե կորուստներ ֆուտբոլիստների, թե վնասվածքներ, գիտեք, այս վերջի համարյա թե 1.5-2 տարին է այս կորոնավիրուսի պատճառով մի քիչ ուրիշ ձև այդու մեր բոլորիս կյանքը։ Եվ միգուցե համաձայն ես, որ երևի թե ամենամեծ հենց միավորների կորուստը անսպասելի դա հենց Լիխտենշտայնի հետ էր, որովհետև այո, մենք Իսլանդիայի հետ պետք է հաղթեինք, թե ինչպես էր ընթանում հանդիպումը արտակնախ խաղը, Մակեդոնիայի հետ նույնպես, բայց Իսլանդիային պարտավոր ենք հաղթել եւ հենց այդ թեման շարունակելով միշտ ունենում ենք խնդիրներ շատ կարևոր պահին հենց փոքր հավաքականների հետ, ավելի գաճաճ երկրների։ Ինչով է դա պայմանավորված, հոգեբանական խնդիր է ես քեզ, ձեր ժամանակ էլ այդպիսի խնդիրներ եղել են, երբ դեռ խաղում էիր։ Ոչ թե հոգեբանական, երևի թե մենք սիրում ենք ու մեր մարզիչը հիմիկվա շատ սիրում է վերտիկալ խաղ, արագ զարգացում, շուտ անցնել դաշտի կենտրոնը ու մի գուցե երևի ուժեղ թմերի հետ դա ստացվում է, որովհետև ունենք տարածություն, իսկ տենց մի քիչ թույլ թմերի հետ դժվար է իրանց պաշտպանության այդ 2-3 բլոկ, որ դնում են իրանց դարպասի դեմը, դժվար է ինչ-որ ստացվում ազատ տեղ գտնել, տեսնում եք մենք Լիխտենշտայնին ինչ ծանրության գոլը խփեցինք, մենակ 11 մետրանոցից կարողացանք, երևի տենց։ Խոսեցիր թե այն մասին, թե ինչ ֆուտբոլ է դավանում Խոակին Կապարոսը, մի փոքր խոսենք նաև մեր մարզչի մասին։ Տեսնում ենք, որ լավ մթնոլորտ է, դա ակնհայտ երևում է հավաքականում, նույնիսկ բոլոր տեսանյութերից խաղերի ընթացքում։ Այ մի փոքր խոսենք մթնոլորտի մասին, ինչ փոխեց այդ առումով Կապարոսը հավաքականում եւ առհասարակ ինչ փոխվեց նրա գալով։ Պարզաշատ բարձր մակարդակի մասնագետ է ու մենք առաջ օրվանից դա զգացել ենք ու զգում ենք, որովհետև ոչ մի օր չի վերջանում մեր գործը, ինչ որ միշտ ընթացքի մեջ է, միշտ օնլայն պարզա խաղեր չի լինում, այնտենց ամիս, մի ամիս կամ մի հատված ժամանակային, բայց նույնպես մենք նայում ենք հիմա մեր հնարավորությամբ չափին բոլորի թե առողջության տեսակետից, թե ոնց են անցկացրել իրանց թմերում իրանց խաղերը,
Ինձ թվում է հիմիկվա տեխնոլոգիայի զարգացումը ահագին օգնում է դա մեզ։ Մթնոլորտի մասին կարող եմ ասեմ, որ մենք ոնց որ սա բոլորս աղբեր ենք իրար, բայց այս ամենակարևոր կետերում դա չի ազնում, անպայման պետք է պունկտուալ լինենք ու դիսցիպլինան պահենք, թե դաշտում, թե բազայում, թե ամենտեղ հյուրանոցներում դուրս գալուց, որ մեր մակարդակը բարձր Երևան։ Այս հավաքին հավիրվել է 3 դարպասապահ. Դավիթ Յուրչենկոն Ալաշկերտի դարպասապահ, Փյունիկում հանդես եկող Ստանիսլավ Բուչնևը, ով ի դեպ վերջերս միայն պարզ դարձավ, որ նաև հայկական արմատներ ունի և հրավիրվեց հավաքական, և Արսեն Բեկլերյանը, որը ուրարտույում է հանդես գալիս։ Ինչ մարզավիճակում են դարպասապահները, որտեղ դա լիովին քո գծով է, այսպես ասած։ Շատ հաճելի է, որ բոլորն էլ հիմա ունեն խաղային պրակտիկա, երևի դարպասապաների համար դա կարևորներից մեկն է, լավ մարզավիճակի մեջ են հիմա գտնվում, հույսով եմ դարպասապաների պատճառով մոտակայք խաղերը մենք խնդիրներ չենք ունենա։ Այսպիսի մի հարց, տեսնում ես արդյոք երիտասարդ դարպասապաններ Հայաստանում կամ միգուցե հայազգի, բայց արտերկրում հանդես եկող, որոնք մոտ ապագայում կարող են համալրել ազգային հավաքականը։ Այո, դե մենք հետևում ենք, թե մեր 21-ների հավաքականների Արման Ներսեսյանին ու տեսնում ենք, որ ինքը ահագին պրոգրեսի մեջ է գտնվում հիմա, որովհետև շատ-շատ խաղեր է անցկացել, թե միջազգային, թե իր ակումբի խաղերը, պարզ է իրանց թիմը մի քիչ ջահել թիմ է, բայց ամեն խաղը ինքը շատ գործ ունի, դա մեր համար շատ լավ է ու զգում ենք այդ աճը։ Ինչ վերաբերում է Նուայի դարպասապային, Գրիգորի, հա՞, Մաթևոսյան, Մաթևոսյանին, էլի նույնպես ինքը կարող է մոտակայք ժամանակ, բայց դեռ պետք է, որ աճի, մի քիչ ոտքի խաղը լավացնի, թե այնպես։ Այդպես խոսեցիք ինձ կարևոր հարցի մասին, կարծում եմ, որ հենց երիտասարդ ֆուտբոլիստները ինչքան կարևոր է, որ խաղային պրակտիկա ստանան։ Դա չէ, շատ ակումբներում նամանավանդ այդ խնդիրը կար, որովհետև բոլորը արդյունք են ուզում, փորձառու ֆուտբոլիստները այդ արդյունքը ավելի հեշտ են հնարավորություն տալիս ստանալու, բայց երիտասարդներին պետք է տեղ տալ, կարծում եմ, նամանավանդ մեր հայ երիտասարդներին, որոնք մեծ առաջընթաց կարող են ապրել հենց նույն փորձառուների կողքին խաղալով, և այսօր այդ աճը տեսնում եմ։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց դա պետք է ոնց որ արհեստական ձևով չստացվի, իրանք պետք է մինիմում գոնե հավասար լինեն, թե պոտենցիալը իրանց մարզիչները տեսնեն ու հավանեն, ու դա վերա լինի էլի մարզիչից։ Այսինքն պետք է բնական ճանապարհով լինի, իսկ այդ պարագայում, Ռոման ջան, դու ինչպես ես վերաբերվում այս լեգիոներների սահմանափակմանը, որը գործում է։ 3 ֆուտբոլիստ պետք է լինի մեկնարկային կազմում, առնվազն հայ, դա էլ արհեստական չէ, թե միգուցե դա պետք էր մեզ։ Եթե նայենք մի ուրիշ այդպես չեմպիոնատները, իրանց մոտ ավելի խիստ են այդ պայմանները, ու ինձ թվում է Հայաստանի ակումբները դեռ այդպես խիստ ռամկիկի մեջ չեն մտել, էլի դրա համար սաղ հնարավորություններ կա, որ այդ հայ ֆուտբոլիստները աճեն։ Այսինքն 3 միաժամանակ 3 հայ ֆուտբոլիստ խաղադաշտում, համարում ես, որ նորմալ է այս պայդրությամբ։ Դա մինիմումն է, ոչ մեկ չի զապրել դնում, վերցնել մարզիչները դնեն 5-7 կամ բոլոր կազմը։ Այն առումով լավ, որ մի տեսնում էինք առաջ 11 օտարազգի ֆուտբոլիստ, դա էլ կարծում ծայրահեղություն է, ծայրահեղությունից ծայրահեղություն։ Երկար տարիներ պաշտպանել ես ազգային հավաքականի դարպասը, մեզ ուրախացրել ես քո սեյվերով, դժվար չէ կողքից նայել, արդեն քանի տարի է, որպես մարզիչ ես նայում հավաքականի խաղերին։ Կյանքը շարունակվում է, պարզ է, որ մենք բոլորս այնպես միշտ սիրում ենք նայել հետ, հիշել ինչ-որ մանկությունից, հետո երիտասարդությունից, բայց դա կյանքը շարունակվում է, մենք չենք կարող կայնացնել ժամանակը,
Հիմա ես սենց դրության մեջ եմ ու ես ուրախ եմ, որ էլի կարամ օգուտ բերեմ, թե ավելի ջահելներին, ինչ-որ խորհուրդներով, ինչ-որ պարապմունքներով, դրա համար ես գոհ եմ իմ կյանքից։ Շատ լավ, ներկայումս դու, ինչպես ասեցինք, հավաքականի դարպասապահների մարզիչն ես, սակայն ունես նաև որպես գլխավոր մարզիչ աշխատելու փորձ և աշխատել ես Փյունիկում այդ կարգավիճակում, որ միգուցե մարզչական կարգավիճակն է քեզ ավելի հոգեարազատ, և ինչպես ես քեզ տեսնում, այսինքն շարունակելու ես որպես դարպասապահների մարզիչ, թե միգուցե կրկին կփորձես քեզ որպես գլխավոր մարզիչ։ Փորձ ունեմ, ես մինչև Փյունիկը ավելի մեծ փորձ երևի ձեռք բերեցի Սոչի ակումբում, տենց երեք շաբաթվա ընթացքում, ու ինձ թվում է, ոչ թե կարևոր է ինչ դարպասապաների մարզիչ կլինեմ կամ ավագ մարզիչ կամ օգնական, շատ կարևոր է դա մարզչական շտաբը, ում համար կոմֆորտ լինի, մարդիկ կոմֆորտ լինեն, մի համարյա պարզա, նույնա ձև չեն կարա ֆուտբոլի վրա նայենք, բայց մոտավորապես նույն ձև տեսնենք ֆուտբոլը, երևի տենց։ Եվ այդ մարզչական շտաբի առումով հենց հավաքականում հիմա բավականին լավ շտաբ է, խոսեցինք կապարոսի մասին, բայց ունենք ֆիզպատրաստության շատ ուժեղ մասնագետ Խավիեր Մինյանոն, ունենք նաև ֆիզիոթերապևտ Իսպանիայից, որը նույնպես շատ բան է անում, դու որպես դարպասապանների մարզիչ Սուրեն Չախելյանը մեր հայ մասնագետ, այսինքն այս շտաբ և Լյուսին իհարկե օգնականը կապարոսի, կարծում հենց այս շտաբով լրացնում եք միմյանց, դա էլ զգացվում է։ Այո, շատ բարձր մակարդակի մասնագետներ են բոլորը, ու ես ուրախ եմ ու բոլորից փորձում եմ ինչ-որ բան ինձ համար վերցնեմ, տեսնեմ, փորձ ձեռք բերեմ, պարզ է, որ այն մեծ-մեծ թմերը ավելի շատ երկու կամ երեք անգամ այդ մասնագետները շատ են, որովհետև օրինակ ֆիզիոթերապևտը շատ դժվար է իրան մենակով այդքան գործ անելը, թե մեծ ակումներում, թե հավաքականներում, դա այդպես ֆունկցիայի մարդ 3-4-5 հոգի է լինում։ Մենք դեռ սկզբում ենք այդ ճանապարհին, ես հույսով եմ, որ այդ գծի մասնագետները կշատանան, կլավանան, թե հենց մեր հողից կաճան էլ ստեղից Հայաստանում, գան տեսնեն, փորձեն, ու սովորեն։ Շատ կարևոր է երկե փորձի փոխանակումը, կարող ես համեմատել արդյոք այն հավաքականը, որի կազմում դու հանդես էիր գալիս, ցանկացած, որտեվ շատ հավաքականներ եմ հանդես եկել դեռևս 90-ականներից, և այս ազգային թիմի հետ, որում ներկայումս մարզիչ ես աշխատում։ Պարզ է, շատ-շատ բան է փոխվել, ու դեպի լավը, թե պրոֆեսիոնալիզմի տեսակետից, թե ինֆրաստրուկտուրն լավանում է կամաց-կամաց, պարզա մենք ուզում ենք ավելի շուտ, ավելի արագ, բայց այդ դժվար գործ է։ Ինչ վերաբերվում է այս վերջի հատվածին, շատ պարզա, որ մեր թիմը ուժեղացել են հիմնականում, որ դրսից եկել է, դաժե այլ ազգի ֆուտբոլիստներ են հիմա հանդես գալի հավաքականում, այդ մարդիկ տարբեր տեղերից ինտերնացանալ, սենց ակումբի նման համարյա բանաստեղ հավաքականը, ու դա է մեր արդյունքը հիմիտվադրությամբ լավացնում, բայց մենք շատ մեծ հույսով ենք, որ թե մանկական ֆուտբոլը ավելի կաճի, ու մենք գտնվելու ակադեմիա տեսնում եմ, որ ահագին փոփոխություններ է լինում, թե մարզչական այդ պրոգրաման հիմա լավի ուրիշ ձևը, ու ավելի պինդ, ավելի ֆիզիկական ուժեղ, տեխնիկան պարզան միշտ էլ կար, բայց այդ առողջություն, ֆիզիկական պնդություն ավելի կլավանա, ու մոտակայք սերունդը շատ կոնկուրենտ կլինի ամենաբարձր մակարդակին։ Խոսեցինք մարզչական, նաև կարևոր, երկրորդ շատ կարևոր, որպեսզի կրթեն ֆուտբոլիստներին լավ մարզիչները, հենց պատանի տարիքում կարողանան ճիշտ զարգացնել ֆուտբոլիստներին,
կոնկրետ դարպասապահների առումով ինչքանով ես կարևորում, որ ստեղծվի դարպասապահների դպրոց, այսպես ասված, կոչվածը, որը շատ ակտուալ է այլ երկրներում, տարբեր դարպասապահների դպրոցներ, օրինակ, տարբեր կերպ են կրթում դարպասապահներին։ Դու օրինակ ավելի շատ ռուսական դարպասապահների դպրոցի սան ես, հիմնականում այդ տարիքում հանդես ես եկել ռուսական ակումբներում։ Ինչով է տարբերվում և ինչ քայլեր պետք է անենք, որպեսզի զարգանա այդ նաև դպրոցը Հայաստանում։ Վերջերս մաստեր կլասը իրանց կացրել հենց ակադեմիայի երեխաների համար, ինչպես ընդունեցին և տեսար արդյոք ապագայում մեզ պիտանի երեխաներ։ Պարզ է այդ տեսակետից ավելի ուժեղ զարգացում պետք է լինի, ամենակարևորը սկսել ամենափոքրիկներից ադբոր։ Խլենք գնակը, այսքը չէ, բանի, կարողանակ ընտրել ֆուտբոլիստին։ Ընտրել ու երևի թե, եթե հնարավորը գենետիկ բժիշկները, որ զբաղվում է դրանով, տեսնեն ու փորձեն օգնեն մեզ, որովհետև շատ այս դեպքերը լինում, որ սիրում է այդ գործը, սիրում է դարպասապահ լինես, շատ մեծ աշխատանք է տանում երկար տարիներ, բայց ոնց որ ասած գալիս է ժամանակ, բոյը չի երիքում, կամ իր մարմինային կառուցվածքը չի համապատասխանում դարպասապահի, այդ տեսակետից երևի ամենաշատ աշխատանքը պետք է հենց զրոյից սկսվի, որ մարդիկ ժամանակ չկորցնեն ու մենք տեսնենք ու աշխատենք ավելի կոնկրետ մարդկանց հետ, ոչ թե շատ իրանք լինեն, բայց տարբեր ձևի։ Դուք դժվարացնի աշխատանքը նաև, միգուցե ավելի ճիշտ է ընտրել ինչ-որ շրջանակ և հենց կոնկրետ աշխատանք։ Երևի թե հիմիկվա դրությամբ էտ է, հենց պրոբլեմը, որ երեխեքը 10 տարի պարապում են, գալիս է 17-18 տարեկան ու մենք տեսնում ենք, որ ինքը չի համապատասխանում այդ տոպ պարամետրներին, որոնք կան, ու մենք չենք այդ պարամետրներ դնում, դա ժամանակակից ֆուտբոլն է տենց։ Խոսեցինք նաև նորեկների մասին, որոնք ուժեղացրեցին հավաքականը, նույնիսկ ունենք օտարազգի ֆուտբոլիստներ, որոնք խաղում են Հայաստանի առաջնությունում, խաղացել են մի քանի տարի արդեն, Բեյմար Անգուլոն, Սոլոմոն Իմեուդոն, ունենք մեր առջև օրինակ ամենահայ բրազիլացու Մարկոս Պիզելի, որը իսկական հայ դարձավ այստեղ խաղալով, հիանալի տիրապետում է նաև հայրենին, ցավոք ավարտեց արդեն կարիերան Մարկոսը, ինչպես ես վերաբերվում հենց օտարազգի ֆուտբոլիստների այսպես նատուրալիզացիային, ինչպես ասում են։ Եթե ինքը կարող օգուտ տա մեր թիմին, եթե ինքը հոգեպես ուզում է, ինչի ոչ, ինձ թվում է դա նորմալ պրակտիկա է ու բոլոր աշխարհում, հիմա այնքանով սաղ աշխարհը ինտերնացիոնալ դարել, որ արդեն մենք համարյա թե պետք է զգանք, որ մենք մարդ ենք, մենք դաստիարակած ենք, չգիտեմ, ու պարզ է, կա տենց ազգություն, բայց ավելի քչացել է հիմա այդ պահը։ Գլոբալիզացիան իր խոսքը ասում է։ Իսկ կոնկրետ եթե նորեկներից խոսենք, որոնք վերջերս համադրել են հավաքականը, մասնավորապես Կապառոսի օրոք արդեն ավելի քան 9 ֆուտբոլիստ նոր նաև ֆեդերացիայի ջանքերով մենք ունեցանք, դա որոնց մեջ կան նաև Էդուարդ Սպերցյան վերջերս, որ միացավ Կրասնոդարում հիանալի խաղում է, և վերջին օրինակը Լուկաս Սելարայան, որը ԱՄՆ-ում պարզապես փայլում է, հենց հավաքականին միանալուց հետո էլ ավելի մեծ երանդով հիմա գոլեր է խփում ԱՄՆ-ում։ Մի փոքր նաև նորեկների մասին, ինչ տվեցին նրանք հավաքականին։ Ընտրություն, էլի, թե կազմի համար, թե փոփոխությունների համար, լավ, շատ բարձր մակարդակի ֆուտբոլիստների մասին ասացիք դուք նոր, դրա համար դա մեզ համար ուժեղացրեց մեր թիմը, պրոստը մի բառով ասած։ Մեր թիմը ուժեղացել է, երկրպագունները դա զգում են, դու էլ միշտ եղել ես երկրպագունների սիրելին, թե խաղալու տարիներին և հիմա էլ մեկ բառով են քեզ միշտ բնութագրում՝ լեգենդ։ Ինչ կհղես երկրպագուներին այս երկու խաղերից առաջ կարևոր և առասարակ միգուցե։ Ուզում եմ ասեմ, որ սաղ թե իմ ֆուտբոլային կարիերա է առաջի ու մինչև վերջի օրը զգացել եմ այդ սերը ու նույնպես ուզեցել եմ ինձանից ամեն ինչ տալ, որ չի հաստափեն ինձանից,
Շատ ես էլ եմ իրանց շատ սիրում ու մենք կյանքը տենց է դասավորված, որ միշտ առաջ ու միշտ ավելի լույսավոր տեսնենք մեր դեմը ու մենք մեզ հույսեր ունենք, ոչ թե մենակ այս երկու խաղը, այն մյուս տարի, այն մյուս խաղարկությունները, դրա համար շնորհակալ եմ ես իրանց համար։ Եվ որպես վերջաբան, կա ինչ-որ բան, որից չխոսեցինք, միգուցե կցանկանայիր ավելացնել ինչ-որ հղում։ Միգուցե պատանի դարպասապաններին, որոնք ցանկանում են դառնալ ապագա Բերեզովսկի։ Ու դարպասապաների փոքրիկ ջայել, ուզում եմ ասեմ, ամենակարևորը դա աշխատասիրությունն է, ու եթե իրանք շատ սիրում են, լինել դարպասապա դա շատ հաճելի է, բայց ու շատ բարձր մակարդակի ատվեստն ես պատասխանատվությունը, գիտեմ, նորություն չեմ ասի, կամ դարպասապահի պատճառով մենք կարանք պարտվենք, ասպեն, որ թիմի կեսն է դարպասապահը, ու դա է նույն ձև շարնակվում է, ու ես թազա օրենքներով, թազա ժամանակակից ֆուտբոլը պահանջում է ավելի շատ իրանց հնարավորություններ, ոտքով խաղալ, աղ, զաղ, համարյա մասնակցել խաղարկման մեջ, գնդակի տեսնում ենք ու իրանց հաջողություն, առողջություն կարևոր է։ Իրոք շատ ենք տեսնում, վերջերս փոխվել է դարպասապաների խաղը, Մանուել Նոյերից երևի թե շատ ավելի արտահայտիչ դա սկսվեց, որ դուրս է գալիս գոլերից շատ, վերջի պաշտպան է հաճախ խաղում և դարպասապանները նաև ոտքով այսօր պետք է լավ խաղան, սկսեն խաղարկումը, դա էլ ֆուտբոլը փոխվում է և պետք է համապատասխանել այդ պայմաններին։ Հարման ջան, քեզ շատ շնորհակալ ենք, որպեսի, որ այսօր եկար մեզ մոտ, խոսեցինք հայկական ֆուտբոլի մասին, քեզ ինչպես նշեցի շատ սիրում և հարգում են բոլորը Հայաստանում, շարունակիր իշա հայկական ֆուտբոլի քո ազգանվեր գործը, քեզ հաջողություն ենք մաղթում և իհարկե հաջողություն ենք մաղթում նաև մեր ազգային հավաքականին առաջիկա խաղերում և առասարակ։ Շնորհակալ եմ ես էլ շատ։ Այսքանով ավարտում ենք սպորտ զրույցը, շատ հետաքրքիր զրույց ունեցանք Ռոման Բերեզովսկու հետ, եւս մեկ անգամ հաջողություն մաղթենք մեր հավաքականին, եւ կհանդիպենք շատ շուտով։